Լավոք համդ Թագավորեմ կեղի Ինուար մեկ տղա կեղի Են տղին կեղի 15 տարեկան Որըմ կերթա քաղքի մեջ կանգալու Կտեսնի հemmեն մարդ Էմալ քաղքի մեջ ջուղտ կան կգան Կկատուն խոր կասա դադո Քաղքի մեջ ես հեսոր գացի կանգալ Տեսա հմեն ջուղտ կան կգան Ինուանք ինչ են Թագավոր կասա Զավակս Էտանք հիրարու դաստաբրա են Իրարու ծերնեն պրնած կան կգան Վր հիրարու կուրախնան Ենպես կահվեք քոշեք կան կգան Կասա Դադո Ես էլ զիմեք դաստաբրատը պրնեմ Խետ կանգամ իմ սբր չելնի Թագավոր կասա Լավ կեղի Գնա մեկմ կնդի Են ու խալավ խագուստ կտի Կերցու խմցու Թղ եղի կե աղբրկիր Խենքե կանգա Թագավորի տղեն էլավ Գնաց չարսու մեջ Աչկեց Մեկ ջհել տղեմ են դեխեն կգեր Տղեն կանչեց Տղեն տարցավ իշկած օր թագավորի լաջներ Տղեն ողեցավ, թե թագավորի լաջ ընչի զիկը կանչա Թագավորի լաջն ասաց Մը վախենա տղա Ես կուզեմ որ քեզ տանեմ ինեմ զի աղբրկիր Տղեն ասաց Լավ Ես հալա շնորհակալ կեղիմ Ասաց քու անուն ինչա Ասաց իմ անուն Լավոգա Թագավորի տղեն առավ լավոք, գնաց պաղնիս, պաղնիսից էլան կացին տուն, մեկ կանոնավոր ձերքմ սադրազամի շուր խակուց, ու հիրարու ձեր պրնեցին, ինգան շուկի մեջ կան կգան, հիրիկուն էկան տուն, թագավոր ասաց զավակս, կե աղբրկիր պերիր, ասաց դադո, զի աղբրկիրմ պերի, Համա խնդիմ մոր ծնած զավակ հավելի լավա Խերն ասաց բիմեք նայեմ Էպիր Թագավոր տեսավ Օր ինպես խորոտ ջհելմա Օր աննմանա Թագավոր սիրով ընդունեց Լավոք հինքն վրհուր մտածեց ասաց Փարքի աստված Ես վիր տղեներ որ տեղի կայնգա Օր աստված տա չասատու վիր տղենես Քանիմ տարի թագավորի աղջիկը էնուանց մատանին երազի մեջ փոխած է Տղեն հիշարցավ տեսավ օրհուր մատնիկն փոխված էր Երազի մեջ տեսած աղջիկի մատնիկն էր Վրեն աղջիկեն սիրահարվա Էլ ոչ խաց կուտեր ոչ ջուր կխմեր Եշեր ցերեկ տրտում էր Թագավոր օրըմ կանչեց տղին, ասաց զավակս, դու շատ տխուր տրտում կերևաս ու շատ լղճոր վերես, կումադեն ինչա, չում մկա դու ուրախ էր, կե ինչա եղեր, խոր չասաց, ասաց խիվանդեմ, խեր հեքիմներ էպե, նայեցին որ սուտ կասեր, սիրու էր առե, Թագավոր ինչքան իրաց, տղեն չասաց խի ինչի վիրենա սիրու առե Վերջ, թագավոր կանչեց լավոգին ասաց Գնա, քու աղբերկերից խարցրա Դուք դաստաբրա եք Բալկո կե ասա, զի չասա են ու խիվնդութեն ինչիցա Լավոգ գնաց համդի հոդեն Ասաց համդ, էդա քու տրտմութեն ցավ զի ասա Կասես ասա, չես ասի, կթոնիմ կերթամ, էլքե աղբրութին չեմներ Թագավորի տղեն շիվարած մնաց, ասաց, ասեմ, իմ խեր մեր կլստան զիամութա, չասեմ, իմ աղբրկիր կերթա, ասաց, տասեմ, ասաց, լավոք, իմ տրտմութեն գինաս ինչա, Ես իրազի մեջ մեկ թագավորի աղջիկմ տեսերեմ, իմ մատնիկն խնդենու մատնիկին փոխերեմ, Էնու սիրուց սիրու եմ առե, են պատճառ խիվնցեր եմ, Լավոք գնաց թագավորին պատմեց, ասաց
տղայի տրպութեն էսապանիցա, երազի մեջ թակավարի մաղջիկ տեսերա սիրահարված այն ու վերեն։ Թակավար 7 տարի աշխատավ, չկարծավ, որ աղջիկ բիրեր։ Օրըմ լավոգ ասաց, թակավար, մեկ քիչեմ ասքար տուր խնձիկ, մի տարվամ էլ զախիրա տուր, ես երթամ, թի կարծա տպերիմ, թի չկարծա թղչեղի։ Թակավար ասաց, շատ աղիկ, թի էսպես բարիրարություն ենես, իմ ճոչ տղեն տուն ես։ Թակավար ասքար էտուր զախիրա էտուր ինուանց տարվամ, աստված կանչեց ու ելավ ճամբաղ։ Խետն արեց համդ ու ասքրներ։ Շատ քիչ գնաց, շատ քիչ աստված գինա, մեկ գիշեր պարկեր էր լավոգ, երազի մեջ մեկ մարդեմ տեսավ։ Էտա մարդ էտոր ասաց, վաղ ծեր հարեջ մեկ ճոչ սարմ կա, չեղի են սարի մեջ թափեք, դե վնասեք։ Առավոտուն ելավ էպարց քշեց, խասավ սարի մոտ, հևար էր։ Լավոգ ասաց, դե քշեմ սար ընցեմ, էսա սար մե վնաս կա։ Թակավարի լաշն ասաց, չէ ջանմ, ամլեմ ասքար գոխն մեկա, ինչ վնաս տեղի։ Թակավարի լաչ թապեց սարի մեջ։ Ենտեղ վրաներ զարկին պարկան։ Համա լավոգ իրազի մեջ ուր տեսերա, չգղ շնակնի։ Մնաց, չուր կես գիշերին, լավոգ տեսավ, որ հա ձեն կգա վրաններու մեջ։ Էլավ կնաց վրաններու մեջ աչկեց։ Տեսավ, որ մեկ մարդմ եկե, չում 30 ասքար հավել կա ճարտերա։ Կենաց մարդու հարեջ, ասաց ջանեմ, քու անուն ինչա, խի ինչ մարդ ես, եկեր ես իմ ասքար ճարտեր ես։ Հետա մարդն ասաց, իմ անուն քու ինչուն ա պետք, արի ես դու կրվտինք, աստված յան կտա քե, յան կտա զի։ Կրվան չում առավոտման տեմ։ Թակավարի տղեն օր քենու կա, ասկի խավար չունի։ Որ եղավ առավոտու, էտա մարդ լավոգու ձեր բռնեց, ասաց, աստեղ կրվու տեղ չի, քելա երթանք իմ սարին, ես դու կրվենք։ Առավ լավոգ, գնաց, մեկ ավուր ճամբաղ, նոր խասավ ենու սարեն։ Թակավարի տղեն քնուց հիշարցավ, ասաց, կանչեք լավոգ, թիկա պարնանք երթանք, հանգանա։ Գացին լավոգի վրանի մեջ աչկեցին, որ լավոգ չկա։ Ասքրի վրաններու մեջ աչկեցին, էլմ չկա։ Տեսան որ 20-30 ասքար ճարտու կիտատեղ, լավոգ չկա։ Թակավարի տղեն ասաց, վախ, վախ, ինքն ասաց, թե սարի մեջ չթալիմ, մե վնաս կա, ես ենու խոսք չերեցի, մկատարնամ երթամ տուն չեղի, մնամ էսա տեղ չեղի, հեյ աստված, դու մեկ ճարը մենես զի, ինքն կսկծու, պարկավ ենու վրանի մեջ, ասքարնել մնաց էտա տեղ։ Մենք տարնանք լավոգի վերեն։ Էտա մարդ լավոգ տարավ հուրտուն, խաց կերցուց, չայ խմցուց, չում առավոտուն նոր ըլնեն կրվին։ Լավոգ ասաց, մարդ քու անուն ինչա։ Ասաց, իմ անուն դին մանգանայա։ Դին մանգանի ինպես սիրուն կնիկըմ կեր։ Էտա կնգան աչք ինգերեր լավոգ։ Խլիսուն էլան կռիվ։ Որ լավոգ գործ կզաներ էտա դին մանգանին, հեչ պամ չենե։ Որ ենի կզանի լավոգին, փարչա կենա, լավոգից արուն կպերա։ Կռվան չում հիրիկում։ Լավոգ ասաց, ես չեմ կան այս ամարդու վրեն, ինիք զիտը սպանա։ Ինչից քանի վար իմ գործ կզանեմ, ենոր իսկի յարալու չենիր։ Էլան գացին տուն ու կռիվ փայթոս տեղավ։ Խաց կերան, չայ խմեցին, եղավ քնելու ժամանակ։ Դին մանգանեն ասաց,
դու մեհվան ես, այսօր կնա իմ կնգան մոտ պարկիր։ Մարդն ասաց, ախր ձիտը սպանա, ես երթամի նոր կնգան մոտ, հիր մեկ խավաս են կասար թող չմնա մեջ իմ սրտի։ Լավոք իլավ կնաց հուր կնգան հոդի։ Կնիկ ասաց, ընչի եկար, ասաց, քու մարձիկ ասաց դու մեհվան ես, այսօր կնա իմ կնգան մոտ պարկա, մեր ադատ ընցկոնա։ Կնիկ ասաց, քանի օր դու կուզիս իմ կուշտ պարկիս, ես 10 անգամ խնդքես հավել կուզիմ։ Օր դու իմ մոտ պարկիս, քու յարեք հյու գեշ կեղի, առավոտուն ենքի կսպանա։ Հուղտերը աստու արջև, որ ես քե խելքեմ շանստամ, քե ազատիմ, դու զի չմորնաս, ընձի քե խամար տանիս։ Լավոք ասաց, կին, զի ազատա, հուղտ եղի, ես քե պիտի տանիմ ու քանի օր սաղիմ քե չմորնա։ Ասաց, իմ մարդ, էսա 1000 մարդ իսպես սպաներա։ Դե ելի, հավուզմ կա էսա տեղ, կուլաթանգե Սլեմանի կասեն, ինու ճուր տեղա, լավմ լող կցի ու արի ընձնե ջոկ պարկի, չում առավոտում քու յարեք կսաղնա, մեկ էլ իմ հիրկան էսա չոքերուց վեր բուղպտի խալավ խագու կա, գործ ինե հասար չենա, գործ զար ինու չոքերուց ցածր, ինիք հետ ասա թե գոյիմ սիրտը ստա իմ սրտին զարգ, դու ընչի կզանես չոքերում, դու ասա իմ խոր օսյատ էսպեսա, հարաճին օրեր զար սրտին, հիտին օրեր զար չոքերուց ցածր։ Օր կրվիկ չուր հիրիկուն քեկ ասա հեսոր էլ կնա իմ կնգան մոտ, դու ասա չէ, հեսոր դու էր քունա, դու կնա։ Էնիկա, ես զենի լավմ կչարչրեմ, առավոտուն դու ենոր կսպանես։ Մնաց չուր առավոտուն էլան կացին կռիվ, լավոք գործ կզանա ինու չոքերուց ցածր։ Են ասաց, հեյ, իմ սիրտ գոս տապած, դու ընձի գործ կզանես իմ չոքերուց ցածր։ Լավոք ասաց, չէ, իմ խորոսյատ ինպեսա, հարչին օր կզանեմ սրտին, հիտին օր չոքերուց ցածր։ Կռվան չում հիրիկուն եկան տուն, խաց կիրան պրծան, դին մանգանեն ասաց, լավոք, հեսորն էլ կնա իմ հոդեն, իմ կնգան մոտ պարկի։ Ասաց, չէ, հեսոր դոր քունա, հերեկ ես կացի։ Մարդն էլավ կնաց հուր կնգան մոտ պարկավ։ Կնիկ մարդուն ասաց, մարդ, դու հերեկ են ինչ մարդեր ճամխեցիր իմ մոտ, ես քե կսիրեմ։ Ինպես փաթութվա վիզ վեր, չուր լոս չեթախ հիրիկ քներեր։ Երբ որ առավոտուն յատխից էլավ վեր, մարդն լավեմ ճնճխվեր էր։ Խալիսուն էլան կռվան, չում կեսորին, լավոք ենոր սպանեց, էթող կերթա, խնդակավարի տղեն։ Խի էսա քանի մոր ինչը խելած, կացածան, մեռածան, խի ինչը խելած։ Կնիկ կանչեց պանջարից, ասաց, հայ գիդի բեբաղթ հիսան, չէ խում կաթակիր է, ենու խեր ինչ տեղի։ Ես քու կյանք ազատեցի, մկատու զի կթողնիս կերթաս։ Լավոք դարձավ եկավ, ասաց, այ կնիկ, մինչև մահվան քե չեմ մորնա, լեթ հակավարի տղեն էսա 5-6 օր գոսարի մեջնա, օր քու հիրիկ զի էպի, երթամ խիմերածան, մնացածան, աչկեմ ու մեկ խորուրթել կա, կատարիմ, ես ետ կտարնամ, քե կտանեմ։ Քանի օր քու հիրկան անուն լսածան, չխո մարդ չգխշնա գա քու սարի պուլեր, դու զի աչքի, չուր ես տարնամ։ Լավոք կնաց սար, տեսավ թակավարի տղեն, ինչ խոր քինդ պերնի պարկերա,
անցքուն մնացերա կսկծու։ Գնաց ասաց. աղբեր հելիվեր։ Թագավորի լաջ երբ որ տեսավ, զլավոկ շատ ուրախացավ։ Ասաց. աղբեր էլի էսա ասքրին դաստուր տանք, իրթան ուրենս տներ, ինուան ծոլուղ, չոլուղ, մեղքեն։ Ես դու իրթանք, յան տմերինք, յան տազատվինք տգանք։ Ասքրներ դարձան ետ կացի։ Ու ենուանք մեկ ծիմ խեցան ու շարունակեցին ենուանց ճամբաղ կացի։ Շատ կացին, քիչ կացին, ենի աստված գինա, ավահի չկնդան, մեկ սարի մեջ մնացին, հիրիկ ուներ, քնան, լավոգ մնաց հիշար չելնի, թե ճանավարım կա, զուրին կուտա, թակավարի լաջ քնավ, լավոգ մնաց հիշար, ենուանց քնած տեղ մեկ ծառım կեր, լավոգ տեսավ, որ իրեք եղվնիկ, թրան եկան, դրին են ծառի ճեղի վրեն, մեկ մերն էր, երկուսներ ենու ծակեր, են ծակեր մուրասին, մարե, եսա դուս թրինք, մարդ կա եսա ծառի տակ, մերն ասաց, չէ, զավակներ, ենու անգինաս ինչ մարդ են, մեզ սպանող մարդեր չեն, մեկ թակավարի լաջնա, մեկ էլ ենոր աղբրկիր, ենու անք կիրթան, որ արևմտյան թակավարի աղջիկ բերեն, բայց ենու անք ոտնով չեն կանա խասի, շատ զատնա ճամբաղ, էտոր ծակեր ասին, հապա մարե ինչ ըղտեն են, մեր ասաց, գլխվեր երթին ծովու հապ, ենտեղ մեկ սիվտեք մարմար քարեմ կա, են քար շուրտան, երկու գամ կա ենու տակ, Էտա գամերու տերվանք երկու խատ խրեղեն ծիեն գոմեջ ծովուն, գամեր թալին մշ ծովուն, քաշին, են ծիանք կգան, էտա ծիանք ինոնց կասեն, թե ինչ կուզեք, ինոնք ասեն, թե մենք կուզենք մետանեք արևմտյան թակավարի քաղաք, մեկ օրեն կտանեն կխոսուցեն, մինակ թե երանի ինոնց մոտեն մեկ հիշար եղի, իրթեն ինպես ինեն, լավոք էսա խաբրներ լսավ, մնաց չում առավոտուն էլան կացին, խասան ծովու պռուկ, մարմար քար տեսան, քար շուր տվին, երկու գամ տկեն խանեցին, թալեցին ծով, քաշեցին, երկու ծի եկան, ծիանք ասին, դու ինչ կուզեք, լավոգ ասաց, ես կուզեմ որ մետ անեք արևմտյան թակավարի քաղաք խանեք դուս, ծիանք ասին, դե ելեք մեխեցիք, համա ծե աղեք ըմպրնեք վր մեր կամքին, որ կամին ծե չթալատակ, էլան ծիանք խեցան, կայիմ զինք պրնեցին ծիերու կամա, մեկ որ տարան խանին արևմտյան թակավարի քաղաք, ծիանք ասին, մի պոչեն մեկ մազ առեք ու մե թողեք երթանք ծով, եբ ուզեք են ժամանակ մենք կգանք, ծե կխասնինք, ինուանք ծիանքներու պոչեն մեկ մազ առան, ծիանք թողին կացին, ինուանք կացին քաղքի մեջ մեկ ֆուկարի տուն, էտ ատան մեջ մեկ պարավ կիմ կեր, ասին, պարավ, ըստա թակավարի քաղաքն է, պարավ ասաց խա, ասին իսա ինչ չալղուն աղարի սազից են կգա, ասաց էսիկ մեր թակավարի աղջիկնա կուզեն, ասաց պարավ, օրքե ճամխինք, թակավարի աղջիկ կանաս տեսնես, պարավ ասաց մերիմ կե, ես եմ լավ ֆուկարա, որ երթամ ինու տրան դարգավանչիկ չեն թողնի մտիմ ներս, լավոք առավ խարիր վսկի պարա, պարավ, գնաս չարսու մեջ, մեկ դաստեմ խորոտ խարսնիսի հարմար խալավ արեց խագուց պարվում, մեկ սինիմել խնձոր առավ, երեսի խնձոր իսպես կտրեց, մատնիկ էտի մեջ, էտուր պարվի ձեր, պարավ գնաց խնդ թակավարի սարեն,
Պարավ խասավ աղջկե հոդի տրան մոտ, տրնապաններուն մեմեգին մեկ ոսկի փարա էտուր։ Տրնապաններ ուրախցան, թուախտվին պարավ մտավ ներս, ասին էսքան ժամանակ մարդ մե փարա չեր տվեր, էսի էտուր, թաղիր թա ներս։ Պարավ մտավ ներս, խնձոր իսպես էտու թակավարի աղջկին։ Թակավարի աղջիկ ասաց, ես ինչ ենեմ խնձոր, քու խնձորներ տար։ Պարավ ասաց, դու են զատն ճամբա խորքե մոտ խսցերա, դու ենա խնձոր արնիս ուտիս։ Էսպես երեսի խնձոր վիրուցելու պես խնձոր եղավ երկու տապակ։ Մատնիկն երևաց։ Մատնիկ առավաճկեց, որ ենու մատնիկ ինչ երազի մեջ փոխած են։ Շատ ուրախցավ, ասաց պարավ, էսա մատնկի տեր դու արա։ Պարավ ասաց, գո մեր տուն կմնան, թակավարի լաչնա ու ենու աղբերկիր։ Աղջիկ ասաց, ես ինչ ենեմ, դորվան եկած զիկտանին, պետք էր շոտ կեն։ Լեյես իմ խորմոտեն դաստուր կուզիպ, կերթամ մեր խաս բաղչեն, թգա ես զենի տեսնիմ, ախր խելին եկե զիկտանին։ Աղջիկ մատնիկ առավ, մտուց ուր մատ, ու պարավ էլավ տարցավ կնաց ուր տուն։ Լավոգ ասաց, պարավ, թակավարի աղջիկ տեսար։ Պարավ ասաց, խա, տեսա։ Ասաց, դեզի պատմախի ինչա։ Ասաց, ինչա, կասեր թե ինոանք շոտ կեն, մկա իմ խելին եկեր զիկը տանեն։ Թող գիշեր կա, մտի խազ բաղչեն, ես իմ խորվոտեն դաստուր կարնիմ, կիրթանք ինտեղ զիրար կտեսինք։ Գիշեր, առավոտման տեմ, լավոգ առավ թակավարի լաջ գացի։ Բաղչի բադան վե էլան մտան խազ բաղչեն։ Աղջիկ թակավարին ասաց, դադու, ախր զիկը տանին, զիդաստուր տու, ես երթամ խազ բաղչեն ֆրամ, որ մեկ երկու օրեն զիկը տանին, չմնա իմ սրտի վերեն քասար։ Թակավար ասաց, գնա։ Թակավարի աղջիկ գնաց բաղչի տուր, որ տմտեր բաղչեն, լավոգ ասաց, տիամ պող կվեմ, չելնի զիզնի ամ չնա։ Լավոգ կնաց, մջ ծաղկներում պող կվավ։ Համդնել կնավ։ Աղջիկ եկավ տեսավ, որ թակավարի լաջ քնու կա։ Ինքան կանչեց, ինքան կլորեց, դեն տարավ, դեն էպեր, ենի չի շարցավ։ Լավոգնել կտիսնա, կսկծու կբաղջի ու չկանար երթացեն տա։ Աղջիկնել, երկու ճան էտի թակավարու լաճու ջեբ նշանակ, թե դու զի լայեղ չես, գնա հալա խնդ ճժերու ճան խաղա։ Թակավարի աղջիկ էթող գնաց։ Լավոգ եկավ համդ հիշարցուց, ասաց, տոքու տուն ավիրի, աղջիկ եկավ, ինքանքի բորած, ինքան քե կլորեց, դու ինչեղ չի շարցար։ Ասաց, դու սուտ կասիս։ Ասաց, որ ես սուտ կասիմ, խիծերդ մտու քու ջեբի մեջ։ Թակավարի լաջ ձեր մտուց ուր ջեբ, որ երկու ճան կեր են ու ջեբի մեջ։ Ասաց, լավոգ, էս ինչ ճանա։ Ասաց, աղջիկ որ ենքան ինչեղ երած դու չի շարցար, էտու խամար երկու ճան էթալ քու ջեբ, ասաց ենի ձի լայեղ չի, ենի ճիժա, թղերթա խնդ ճժերուն ճան խաղա։ Թակավարի լաճու դար թե մեկ էր, եղավ խազար։ Թողին եկան պարվոտում, պարավ ասաց, լավոգ, տեսակ թակավրու աղջիկ։ Լավոգ ասաց, չէ, չուրեն եկավ համդ քնավ, ենիք եկավ ինչեղ երած, համդ չի շարցավ, էթող կնաց։ Պարավ ասաց, հապա ինչեղ տեղի։ Լավոգ ասաց, էլի կնա,
Թակավարի աղջկեն տեսի, ասա լավոք կասեր թխվաղն էլ կա, չէ թակավարի տղին կսկացու կբաղջի։ Պարավ էլավ կնաց թակավարի աղջկե մոտ, ասաց լավոք կասեր, թե կխնդրիմ թող հեսորնել կա խազբաղջեն։ Թակավարի լաջ կսկծու կբաղջի օրեն երկու ճանթալեց ինջոբ։ Ասաց պարավ, գնա ասա, թող հեսորնել կան բաղջեն։ Ես էսորնել իմ խորմոտեն դաստուր կուզիմ, բարկզի թողնա իրթամ։ Պարավ եկա, լավոգին ասաց, թակավարի աղջիկ կասա, թող հեսորնել կան խազբաղջեն, զի տեսին, վաղ չէ մյուսոր զի կտանին։ Լավոք առավ համդ, տարավ բաղջի մեջ։ Տեսա, որ աղջիկ եկավ բաղջեն, լավոք գնաց բաղկվավ, թակավարի տղեն էլման քնավ։ Աղջիկ եկավ բաղջեն, ինչըխ էրած թակավարի տղեն չի շարցավ։ Մազե գունդըմ էթալ ինուեր ջեբ, ասաց դուձի յարամիշ չսլնի, արենա գունդ, տար չուր հիրիկուն խնդճժերուն խաղա։ Աղջիկ էթուաղ կնաց։ Լավոք եկավ, ասաց տղա, աղջիկ եկեր, դու ընչի քնար։ Ասաց սուտ կասիս։ Ասաց խիքու ձերմտու քու ջեբ։ Ձերմտուս ջեբ, օր գունդեմ։ Թակավարի լաջն ասաց, իսա ինչ մազե գունդա իմ ջեբ։ Ասաց աղջիկն ա տրե, կասա ենի զի լայեղ չի, թխենա գունդ արնի էրթա խնդճժերուն խաղինա։ Թակավարի լաջու ցավ թե մեկ էր, եղավ խազար։ Թողին կացին պարվու տուն։ Պարավ ասաց, լավոք, հեսոր պամ շինեցիք։ Ասաց, չէ բարես, մեծ ախորդութենա։ Հապա ինչ ենենք։ Ասաց, էլի գնա, աղջիկ մեկ էլ տեսի։ Ասա լավոք կասա, խնդրիմ, թեղես մեկ տրին էլ կա, էսիք վերջին անգամնա։ Պարավ գնաց աղջկե մոտ, ասաց, թակավարի աղջիկ, լավոք կասա, կխնդրիմ, էսի վերջին անգամնա, թե հիշարցավ, թե չէ թխ էրթա ուրպանին։ Աղջիկ ասաց, գնա ասա թխ հեսորնել կան։ Պարավ գնաց տուն։ Լավոք ասաց, պարավ թակավարի աղջիկ ինչ ասաց։ Ասաց, կասա թխ հեսորնել կան, վաղ անպայման զի կտանին։ Լավոք առավ համդ, հիրիկուն գնաց մտավ բաղջի մեջ։ Առավոտուն օր թակավարի աղջիկ եկավ, խասավ բաղջի տրան մոտ, լավոք համդի մատ կտրեց տանկով, մեքիչ աղ ըլեց մեջ, ասաց օրին ու քուն չտանի։ Աղջիկ եկավ, տղային տեսավ։ Հիրարու վիզ գրկեցին, հիրար պագեցին, շատ ուրախցան։ Աղջիկ ասաց, թակավարի լաջ, իսա երկու օր էր, ես կկեր դու ընչի չի շարներ։ Թակավարի լաջն ասաց, թե ծախորդութեն էր։ Աղջիկ ասաց, հապա ինչը խինենք, գոզիկ վաղ կտանեն, դու դգաս որտեղ զիտեսիս։ Թակավարի լաջն ասաց, չեմ գիտի, որտեղ կուզես կամք է տեսիմ։ Թակավարի աղջիկ ասաց, իմ մոր գիրիզման գո կաղքի ինտեխած կուս ճամխի վիրեն, իմպես մոտուրըմ շինացեն վիրեն, վաղ առավոտուն օրձի կտանին խելին կնցնի, իմ ֆայթոն հետ դուց կերթա, ես գիջիմ, կերթամ իմ մոր գիրիզման խամբուրելու, դու արի ինտեղ պաղկվի, ես կամ զիրար տեսինք, նոր ես կերթամ։ Տղեն ասաց, շատ լավ։ Խոսք տվին, խոսք առան, աղջիկ էլավ կնաց։ Լավոք եկավ ասաց, «Էй, դաստաբրա, քու նպատակին խասար»։ Ասաց, «Աղբեր, քու ջան սաղկենա, ես իմ նպատակին խասա, լե ինչ ինեմ, օր կտանին խլիսում»։ Լավոք ասաց, «Համդ, չխո իսկի քեպամ չասաց»։ Թակավարի լաջն ասաց,
Ձիեսպես ասաց, թե արի ճամխի վիրեն իմ մոր գերեզման ճամխից տուսնա։ Արի ինու մատուրի մեջ պահկվի, ես կկամ ինտեղ կիջիմ տակ իմ մոր գերեզման կխամբուրիմ, ինտեղ քի կտեսնամ ու կթողիմ կերթամ։ Լավոկ ասաց, շատ լավ։ Էլան գացին պարվուտուն։ Խլիսուն, պատրաստված խելին, գո կզանին կխախան ու առան աղջիկ կերթան։ Լավոկ ասաց, Համդ, դու մնացեր ըստա, ես երթամ ինու մոր գերեզմանատուն պահկվին։ Համդ մնաց, Լավոկ ելավ գնաց։ Ինու մոր գերեզմանատուն գնդավ պահկվավ մեջ։ Տեսավ, որ խելին եկավ ընցավ, վերջ աղջկե ֆայթան եկավ։ Աղջիկ եկավ մոր գերեզմանատուն, օր խամբուրա, տեսավ, խորոտ ջհել տղամետա տեղ պահկվեր էր, ելավ տուս։ Աղջիկ ասաց, էսի թակավարի լաջ չեր։ Լավոկ ասաց, մը վախենա, ես ինոր աղբրկիրն եմ, ինու խետն եմ իգե։ Աղջիկ ասաց, պարավ կասեր, քու անուն Լավոկ, լեչում մգա քեչ տեսերիր։ Ասաց, հապա ինչ ենենք։ Լավոկ ասաց, քու ջլեր դու ես խակիմ, էղիմ խարս, նստիմ ֆայթոան, երթամ խնդ խելուն։ Դու իմ ջլեր խակիր, դարձիր կնա պարվուտուն։ Էնի աղջկե ջլեր խագավ, աղջիկն էլ էնու ջլիր խագավ, Լավոկ կնաց նստավ ֆայթոն, կնաց խնդ խելուն։ Բեղմուրուս օր չուներ, էնու անկիցան թե աղջիկնա։ Խելին առավ 5 գնաց, աղջիկ մնաց մոր գերեզմանի մեջ։ Մարդու խալվներ խագուկ, չուր քիչն վերջ, ելավ գնաց պարվուտուն։ Մարդեմ չճանչցավսինք, հապա մարդու խալավ կիրվերին։ Գնաց պարվուտուն։ Թակավարի լաշ տեսավ, որ Լավոկի ջլերնա, լեինքն Լավոկ չի, չճանչցավ։ Ասաց, ինչ կպշկիս, ես թակավարի աղջիկն եմ։ Շատ ուրախացան, մնացին պարվուտուն։ Թակավարի լաշն ասաց, աղջիկ, հապա Լավոկի ինչ եղավ։ Ասաց, իմտեղ գնաց հիրկան, որ չիմնեն։ Էնոնք մնացին էտամարախի մեջ Լավոկի խամար, թի չելնիր հիմանան Լավոկին ըսպանեն։ Դառնանք Լավոկի կսի վերեին։ Լավոկ առին տարան թակավարի սարեն, կտանին փսակին։ Լավոկ կտեսնի, որ մեկ ըխտիար թակավար մա, որ էնու վերեն կպսակին։ Եբ որ հիրիկուն կեղի, թակավար կասի, արի մեր տեղ թալ պարկինգ։ Թակավար գինա որ աղջիկա։ Լավոկ կասա, մեր ցեղակնի ուսյատնին պեսա, մինչև 15 օր հիրկան մոտ չպտի պարկինգ, 15 օր թմեմի նորեն կպարկինգ։ Կխապա թակավարին։ Թակավարին աղջիկմ կա, շատ խորոտ կեղի։ Թակավարի աղջիկ եբ որ Լավոկի կտեսի, կասա, ափսոս, որ դու ընցնա ջահելքին ես, քե պերացեն իմ խալիվար խոր։ Հիմա դու մարդ եղեր, ես քե տառներ, մենք իրար վայելենք։ Լավոկ աղջիկին կասա, եթե ես մարդ եղեր, դու զիկարներ։ Աղջիկ կասա, խա։ Հապա ես իլքեպես խուրուդ որտեղ տկնդներ։ Լավոկ կասա, աղջիկ, ես տխնդրվիմ աստծուց, բալկո զիմարդ ենա, ես քե առնիմ փախիմ։ Աղջիկ կասա, շատ լավ, ես սիրով կուզիմ։ Կմնա չուր մեկել առավոտուն։ Առավոտուն աղջիկ կգա սենյակ։ Կասա, իմ խորդ մեր, դու աստծուց խնդրեցիր որ մարդ դառնաս։ Կասա, խա, խնդրեցի, մարդ եմ դարձե։ Աղջիկ չավատա։ Կնայա որ մարդ։ Աղջիկ ուրախութնեն խելքից մտքից կելնի։
ասաց. Դու մարդ դարձար, հապա քո անուն տնինք ինչ։ Կասա տղան. Իմ անուն Լավոկ տնին, ինչի որ ջահել տղա եմ։ Աղջիկ կասա. Լավոկ, եբ երթանք, եբ փախինք, ինչը փախինք։ Էսի թակավայրմա, ինու զորք շատ թել կտա մեր ճամխներ կպրնեն, մե իրկուսնել կմուրթեն։ Լավոկ կասա. Աղջիկ, մը վախենա, դու քու պատրաստութեն էրա։ Ես ինպես ծիանք ունիմ, օր 20 ճամբախ մարդու մեկ օր կտանին։ Էլ ասկար, թել կրավ մեր ճամբախ կտրել, էլ ֆայդա չինա։ Աղջիկ ենու պատրաստութեն տեսավ, օր առավոտ ճամբախ տելնին։ Լավոկ ծիումաս էխան, էտու կրակ ծիեր եկան։ Մեկ 5 խեցավ, մեկ աղջիկ, ինգան ճամբախ։ Հիմացան, քաղքի մեջ կանչեցին, թե թակավարի կնիկ օր պերին տղա էր, աղջիկն էլ փախցուց։ Թել կրավ տվին ճամխներ կտրելու, ասկար էլավ ընգավ հետևեն, ֆայդա չերած։ Խրեղեն ծիանք, մեկ օրեն ենոանք ենու խողեն խանին տուս։ Կացին աղջկա խոր քաղաք պարվու տուն։ Տեսան օր համըտ թակավարի աղջիկ նստած են դա։ Շատ իրարու վերեն ուրախացան։ Թակավարի աղջիկ Լավոգին ասաց. Օր դու ինպես լև մարդ ես, օր համզի ազատեցիր, համքե կնիկըմ պերիր, իմ ճկտի մատնիկ տտամ քեն նվեր։ Մատնկի կին 200 ոսկի էր։ Մնացին պարվոտուն, չուր առավոտուն։ Առավոտուն էլան, խրեղեն ծիանք խեցան, մեկ կնիկ տրին ինուաս թարկ կացին։ Էլան են ծովու են մեկ էլ երես, օր մարմար քարի տկին գամեր խանած են։ Ծիանք ասին. Լավոկ, մեր պայման չուրը ստեղ էր։ Մեր գամեր խանիք, տրեք եսա քարի տակ, դուք էլ կացեք խնձեր ճամխին։ Մենք ձեր մրազին խասուցինք։ Գամեր տրին քարի տակ, ծիանք քաշվան ծով։ Ինոանք չուարս էլած ինգան ճամբախ։ Հուշիկ կգան խն թակավարու լաճու խոր սարեն։ Էկան, մնացին կիշեր են ծարի տակ, օրեն մեկ էլ անգամին մնացած է։ Եբ որ եղավ հիրիկու, թակավարի լաճ ենու կնիկ պարկան քնան, Լավոկ չքնի։ Լավոգի կնիկ կասաց. Լավոկ, դու հեր չքնիս, ինուան քնան, արի ես դու էլ քնինք։ Լավոգ ասաց. Թե մենք էլ քնինք, ջանավար կգա, մե չուարսնել կվնասա։ Լավոկ չքնավ։ Էտա իրեք եղվնիկ, մեր երկու ծակուխի հետ, եկան թարան էտա ծաղրի վերին։ Ծակերասին, մարե, էսա տեղ մարդ կա, թրնինք, մեզի չվնասեն։ Մեր ասաց, չէ, ենի թակավարի տղանա, հուր տաստաբրեն, օր կացին աղջիկ բերին։ Ենու բերին լե, ուրենց մրազին չնխասնի։ Թակավարի լաճ խնդ Լավոգին բեբաղտութին տենա։ Ծակերասին, մարե, ինչպես մրազին չնխասի։ Ասաց, իմ խոսքեր լսող մարդ, վիր պատմա, աչկեր կկուրնա։ Թակավարի տղեն ենոր, օր կերթա հուրտուն, ուր հոդեմ պարկի, ջանավար եմ անուն քյարքյարթոշ, տգա, սխարս պեսեն կիշեր ու տա, օր հիշար մարդ իմ խոսքեր լսի ու թակավարի տղին ասա, հիշար կած քեզնից, ենու աչկեր տկուրնա։ Ենուանք թրան կացին։ Առավոտուն թակավարի լաճ քնուց էլավեր, էլան ընգան ճամբախ գացին։ Շատ ու քիչ էրթա, աստված գինա։ Թակավարի քաղքին մոտ խասցան։ Ջույապ կնաց թակավարին թեքուտ տղեն կենաց, հուր կնիկ առավ եկավ, շնորհիվ Լավոգին։ Թակավար ուրախցավ, էլավ դեմքներ, հուր տղի, Լավոգի ճակատ պագեց, շնորհակալ եղավ օրեն ինպես բարիրարություն երերեր խնդուր։
Թակավարեբիր հարաճին լավոք պսակեց, ասաց իմ ճոչ լաչնենա։ Նորեն համդ պսակեց։ 7 օր 7 գիշեր ինոնց խախտուն իրաց։ Կացին գիշիր կպարկեն, թակավարի տղեն հուր կնիկ, լավոք ասաց, չէ խավքեր զիպան ասին։ Ես կացի չարչրվա, էսա աղջիկ պիրի, Երբ որ վնասվեն էսա գիշեր, էլ իմ զախմատ չեն գիջուր։ Հմենից լավա, որ երթամ են սենյակի մեջ պախկվիմ, պախեմ, պախպանեմ, զենոնք չում առավոտում։ Լավոք գիշեր էլավ, գնաց թակավարի լաճու սենյակի մեջ։ Ինանք որ պարկան, գիշեր շատ քիչ ընցավ, որ լավոք տեսավ, հանջարից քարքարթոշ եկավ ներս։ Բերան պացերած, որ տխասեր վնասերը սպարկողներ, ինքն հուր-թուր քաշեց, քարքարթոշին լավն պրտեց։ Մեկ պուտ արուն թռավ թակավարի լաճու կնգան ճակտի վիրին։ Լավոք ասաց, ինչ ինեմ, թրիծերով վիրուցեմ, վախենամ աղջկե երես յարալու եղի։ Երթամ իմ լեզվով վիրուցեմ, վախենամ թե ժահր եղի, զի սպանամ։ Ասաց, վալլա ես երթամ իմ լեզվով վիրուցեմ, ճակատ չեղի լակա, թող ես մերիմ։ Ինքն գնաց, կզվավ, լեզվով էտա արուն լիզեց։ Լիզելու ժամանակ թակավարի տղեն հիշարցավ։ Ասաց ոյ բեբախտիսան, դու իմ կնգան իրես պագեցիր, թե որ դու շատ կուզեր, թե դու քե համար պերիր։ Լավոք ասաց թակավարի լաչ, ես քու կնգան իրես չեմ պագեր, հուրուշ կուարծմ կեր։ Խի ինչ կասես, ենա ճանավարիմ ինչ սպանեցի, են խնդրու համար քու կնգա ճակատ լիզեցի։ Համդ չավատաց, ասաց, ոչինչ, դու ճանավարն պերիր ես, ըստա սպանիր ես։ Խոսք մենու մոտեն, մեկ ենու մոտեն, թակավրու խարս հիշարցավ, էլավ նստավ։ Վերջ, լավոք ասաց, ես իմ խաց խարամ չմեն է, էլ ֆայդա չեն է, ես կսատենեմ ինոր, թող իմ աչք կուրնա, օրենի ավատա։ Ասաց, համդ, ական ջերա ասեմ, թող իմ աչքեր կուրնա, են ժամանակ, ինչ կացինք քու կնիկ բերելու, են ծարիտակ օրտու քնար, ես մնացի հիշար, իրեկ եղվնիկ եկան ենտեղ, մեկ մերներ, երկու ծակեր։ Ծակեր մորնասին, թրինք, էս ամարդեր մեջ վնասեն։ Մեր ասաց չէ, ենի թակավարի լաճնա, հուր դաստաբրեն, կերթան արևմտյան թակավարի աղջիկ բերեն, բայց ենոանք ոտնով չն խասիր։ Երանի մեկ հիշար եղներ ասաց, ես ենոնց պամ ասեր։ Ծակեր ասին, ինչ տասեր դու։ Ասաց, ենոանք կլխվեր իրթեն ծովապ, ենտեղ սվտակ մարմար քարմ կեր։ Ենուտակ երկու գամեր որ թալեն ծով, երկու խրեղեն ծիկը գան, խեցին երթեն, թե չէ ենոանք ոտնով չն կանախասի։ Թակավարի լաճ ինպես չէր, մենք կացինք ծովապ, սվտակ քա շուր չտվեցինք, գամեր չխանինք տուս, թալեցինք ծով, ծիանք եկան, խեցանք, ծովն ընցանք։ Թակավարի լաճն ասաց, խա, քու խոսքնա։ Լավոք ասաց, օրեն տեղեն տարցանք եկանք, էլեմ չպարկանք են ծարիտակ։ Դու քնակ, ես մնացի հիշար, էլման են եղվնկներ եկան, թարան ծարի վերեն։ Ծակեր ասին մարե, էլի թրինք երթանք, էսատեղ ինձ ջինս կա, մեջ սպանին։ Մեր ասաց, չէ, ենի թակավարի լաճնա ու իր դաստաբրեն։ Բերին լե ենոնց մրազին չեն խասիր։ Ծակեր ասին, հեր մարե, ասաց,
Քար-քար թոշմ տգա թակավարու լաճու սենյակի մեջ երկսին էլ կվնասա։ Լելը սողոր լսավ ուր թակավարի տղին ասաց էնու աչկեր տկուրնա էնու սերին էնպեսա։ Երբ որ ես եկա քար-քար թոշը սպանեցի պուտը մարուն ընգավ քու կնգան ճակտին ասի թրով վերցեմ վախենամ աղջկե ճակատ էղի յարա լեզվով վերցեմ վախեցա ժահր էղի զի սպանա ես իմ ջան ընցա լեզվով վերցի ասի թխ կնգան ճակատ լաքաչեղի դու մկա կասես իմ կնգան իրես պագես մկա մնչմե երկուս վանա բիբախտ խոսք վերջանալու պես սերի էր լավոգի աչկեր կուրցավ թակավորի լաճն ու խարս էլան բորացին աղաղակեցին վնչինչ ֆայդա չերած չուր առավոտուն թակավոր հիմացավ գնաց տղի մոտ խարցուց տղին ու խարսին միտք հիմացավ տղին ջալատ պիտի տեր վերջ սուրգուն երած ասաց թխ չտեսնիմ ինչպես բեբախտ տղա օր լավոք խնդիմ տղեն դահա հավել էր ինքն բեբախտութին երած էնու աչկեր կուրցավ էնպես տղա չպետի տեսին Երբ թակավարին տղեն տնից տուս էլավ ասաց պիտի երթամ այն ծառի տակ խի են խավքեր մեկ էլ չեն իկա մեկ տեղմ տարման մասին էնու աչկերու խամար թակավարի տղեն գնաց խնդեն երկիր գնաց են ծառի գիշեր մնաց այնտեղ հախուկ հուն չտանի տեսավ իրեք եղվնիկ թռան եկան վրեն ծառին տրին Են երկու ծակ մորասին Մարի թռենք մարդ կա ծառի տակ Մեր ասաց Չէ էնի են բեբախտ թակավարի տղենա Օր բեբախտութին երած լավոգի Չում լավոգ ճարախատ պատմեց իմ ասաց պաներ ու աչկեր կուրցավ Ծակերասին Մարի հապա ինչեղ տեղի Ինու աչկեր չում ետ տմնա իմ ալկոց Մեր ծակերուն ասաց Օր մենք մկա կթռինք Մեր թևեն մեկ թեբուր կնգի Իմ թեբուր օր տանի Յոթ հախպրի ճուր ժողվա Խառնա հիրար Էտա թեբուր թատխա հինե Քսա ինու աչկեր Աստծու խրամանքով Ինու աչկեր կպացվի Թե չէ թու չարա չկա Եղվնիկներ թռան կացին Էնու թևեն թեբուրըմ ինգավ կետին Մնաց չում խլիսուն Թակավարի տղեն էլավ Կան եկավ Ինտեղ են թեբուր կնդավ Ուրախացավ Առավ թեբուր դարձավ խնդխոր երկիր Գնաց Լավոք գո տրածեն մեկ սենյակի մեջ Խաց ջուր կտան կուտա կխման Յոթ հախպրի ջուր էպե Խառնեց իրար Թեբուր թատխեց հինե աստծու խրամանքով բացվավ Էլավ հարճինի պես Ջույապ տվին թակավարին թե լավոգի աչկեր սաղցերա Թակավարի լաճ նուար վեր էնու հիշարցավ ասաց Էսա մարդու ասասներ հմեն ճիշտ են Կխիս հավքեր նեկան խնձի զրուցեցին Ես էր բեբախտ օր չեր հավատա էնու ասացին Ասաց ես քու աստուն մեղա լավոք Դու իմ ճոճ աղբերն ես ես քու պստիկ աղբերն Երբ որ իմ խերմերի իմ խոր մալ ես զիգ ես քես Օրմ ընցավ երկու ընցավ լավոք մտածեց ասաց հայ հոյ Էսա ընցավ երկու տարի դին մանգանի կնի կորիմ կյանք ազատեց Ես ինչ խմուրցիր եմ Էլավ են մեկելոր ասաց թակավարի լաճ ես կիրթամ Թակավարի լաճն ասաց դու էլ կիրթաս Ասաց հենոր օր ասքար կոտորեցին Օր զի բռնեցին տարան Օր դու մնացիր սարի մեջ
Էն մարդու կնիկ իմ կյանք ազատեց, ձի ճարըմ շանցիտու։ Էնու հիրիկն ասպանեցի լեխոսք տվի օրենուար տեր էլներ, արներ պիրեր։ Էնա եղավ 2 տարի օրի մտից խաներ եմ։ Մկա նուար ընգավ իմ միտ։ Ասաց, լավ, դու կերթաս ձի չս տանի խետ, չեղի քե պամեղի։ Ասաց, չէ, մեկ անգամ քու բախտ տեսեր եմ մի կա։ Եկա, չեկա։ Լավոք էլավ կնաց։ Շատ կնաց, քիչ կնաց, էնի աստված կինա, կնգան սարին խասավ։ Կնաց տուր էպած մտավ ներս։ Ախավ որ կին նստուկ էր, մեկ մարդ մել կնգան կողքին նստուկ էր։ Ինպես մեծ մարդ մեր, որ էնուար դև կասեն։ Կնիկ որ աչք ընգավ լավոք, սկսեց լաց։ Ասաց, ուղորդ հիսնին բախտ չկա, ես չավատեր։ Որզի թողիտ ստեղ մեկու կացիր, էսա 2 տարի մարդ չեկա վրզի, չպատահավ։ Հիսոր էսա մարդ եկավ, ձերն էդիր վրզի, ասաց դու իմնիս։ Դու չս կանա էլ ձերքեն ազատի, քետը վնասա։ Դե որ տեսավ մարդ մտավ ներս, ասաց, հեյ, ինսն ջնսն, խավքնուր թևով, ուծնուր պրտով, աստեղ չր կանեք է, դու ինչպես ես եկե։ Դև էլավ որ մարդուն տվնասեր։ Դև կանավ ասաց, դե լավոք, մենք բեբախտութնով իրարուտ չենք սպանե։ Էլի ես գոկանիմ, դու դրբմ զարզի, եթե զի վնասեցիր, չխոկնիկ քյոնա, կարիս կերթաս, եթե չվնասեցիր, ես կզանեմ քե կվնասիմ, կնիկ կարնիմ։ Լավոք ասաց, հեսոր ես եմ եկե, դրբ քյոննա, հարճեն քու դրբ զար։ Դև էլավ, գործ մեզար լավոգին։ Գործ չտիպավ լավոգին, լե գործի կամին զլավոք թռուց մեկ տեղ։ Դև ասաց, հեյ, խողացին, խողեր, ինչ շոտ խող տարցար։ Ասաց, չէ, գոյես տասաղ եմ, աստված որ իմ խոքին չարնի, դու չես կարող արնիլ։ Ասաց, դոր խասավ զի, դև, կանի դրմել ես զանիմ քե։ Լավոք թուր մեթալ դևու մեջք, թալելուն պես ջանդակ կիսեց, կտորներ մնացին վր իրարու։ Դև չիմացավ, թե 5 կիսվեր էր։ Դև ասաց, լավոք, քու դրբետին էր։ Լավոք ասաց, քեմեք հիրար տուր։ Հիրար տալուն պես, կտորեմ տեն կնաց, մեկ տեն։ Ինքն մնաց չուր առավոտուն, առավ կնիկ եկավ, առավ եկավ թակավարի սարեն։ Համդ որ տեսավ լավոք եկավ, էլավ կնաց առաջ։ Ինուր ջուակ սարեմ շինեցին, լավոք որ 2 կնիկ հինե մնացին, չուրոր թակավար մեռավ։ Լավոք ասաց, համդ, դու կասեր, որ իմ դադոն մեռի, էնորմալ կեզ դիկա, կեզ քիկա։ Համդ ասաց, հիմա որ իմ մալի կեստամ քե, խալխ պիտի կասկացեն, թե թակավրութեն կպաժնա։ Թե մնա, քանիմ տարի ընցի, յանզի լաճմ կեղի քե աղջիկ, յանքե լաճ կեղի զի աղջիկ, կտանք հիրարու, թխ էլին են մալ վայել է, համ քու տղենա, համ իմ, էտա մալ կեղի կիսրար։ Քանիմ տարի որ անցավ, լաճ մեղավ համդին, աղջիկ մեղավ լավոգին։ Հիրարու վերեմ պսակեցին, մինչև լավոք համդ ծերացան ու մեռան։ Թակավրութեն մնաց լավոգի աղջկան ու համդի լաճուն։ Երկսվի բաժինքել մնաց մեջ թակավրութնին։